Նախ ցանկանայի ձեր գնահատականը լսել վերջին օրերի այս քաղաքական զարգացումների ազատության հրապարակում ձևավորված նոր խորհրդի վերաբերյալ, դուք նախորդ խորհրդի կազմում եք, որոշել եք ընդգրկվել այս խորհրդում կլինեք թե ոչ, և ինչ եք կարծում այն բանից հետո, ինչ վայր դրեցին Սասնա ծռերը զենքը, նոր թափ շարժումը կարող է ստանալ թե ոչ? Նախ պատասխանեմ, որ այս խորհրդի կազմում չկամ, ինձ առաջարկվել է, սակայն ես մերժել եմ լինել խորհրդի կազմում, բայց շատ դրական եմ վերաբերվում ուրեմն ձևորվող այդ խորհրդի գործունեությանը, և գտնում եմ, այո, խորհրդը շատ մեծ ուրեմն խնդիր ունի լուծելու, և հուսով եմ, որ կկարողանա լուծի։ Այսքանը, ավելի կոնկրետ հարցերի դեպքում կոնկրետ կպատասխանեմ։ Պարոն Սարյան, ին վերաբերում եմ հարցես նրան, որ ոտևական ժամանակ դադար եղավ ազատության հրապարակում հանրահավաքների, նույնիսկ այնտեղ միկրոֆոնի շուրջ աղմուկ, այսպես մի իրավիճակ էր ստեղծվել, երբ հասարակության համար անհասկանալի էր ինչ է կատարվում։ Հիմա այս նոր խորհուրդ իր առջև դրված նպատակներին կարող է հասնել, թե կրկին հիասթափություն ապրեց հասարակությունը, երբ Սասնա ծռերը վայր դրեցին զենքերը։ Վերջից գամ հիասթափության հետ կապված։ Ես այդքան էլ համաձայն չեմ հիասթափություն ասվածի հետ, որովհետև հիասթափությունը մի բան է ակնկալիքների հետ կապված, որ ունեցել են, և ինչ-որ ժամային կտրվածքում կարող են հիասթափվել իրավիճակի հետ կապված, բայց ընդհանուր քաղաքական լայն շատ ավելի գործընթացի տեսանկյունից այդպիսի հիասթափություն ես չեմ տեսնում ժողովրդի մեջ։ Այն էներգետիկան, որ եղել է, այդ էներգետիկան կա, և մի բան է շատ փոքր ինչ-որ խնդիր ենք եթե դիտարկում հիասթափություն ասածը, մի քանի ժամվա կամ տվյալ օրը, որ սպասելիքները այնպես չէր, որ պիտի մարդիկ զենքերը վայր դնեին, կամ այդպես լիներ գործընթացը իրենց կողմից կատարված գործողությունների ավարտը, այդպիսին պետք է լիներ և այլն, բայց ընդհանուր առմամբ, եթե վերցնում ենք, այնպես չի, որ մենք հիմա Երևան քաղաքում կամ հանրապետությունում շրջենք, մարդիկ այդպես հիասթափված են և պարտություն և այլն, դա այդպես չի, այնպես որ պետք չի անգամ այդ տերմինները օգտագործել, հիասթափություն և այլ և այլն, կա որոշակի էներգիա կուտակված, և դա ուրեմն այդ էներգիան ճիշտ հունով տանելու խնդիր կա, և այս նոր խորհրդի ամբողջ ուրեմն բերը, որ պետք է իրենց ուսերի վրա տանեն, հենց դրան է ուղված։ Նախորդ խորհուրդը կազմավորվել էր որոշակի նպատակով, և հենց առաջի իսկ օրը որոշում կար, որ դա խորհուրդը լինելու է ժամանակավոր, և իր գործունեությունը դադարեցնելու է այն ժամանակ, երբ որ Սասնա ծռերի ուրեմն այդ խնդիրը արդեն լուծված չէ, չլինի, ինչ հանգուցալուծմամբ էլ որ լինի։ Դրանից հետո խորհուրդը ինքը կամ կվերակազմավորվի, կամ կլուծարվի, կամ այսինքն այնպիսի պարտավորություն չկար, որ դա այնպիսի խորհուրդ է, որ պիտի մշտական ինչ-որ գործող մարմին դառնա, քաղաքական գործունեություն ծավալի և այլ և այլն, այսինքն այդ սկզբունքը պահվել է, և խորհուրդը իր գործունեությունը ավարտել է Սասնա ծռերի ուրեմն տվյալ հանգուցալուծմամբ այդ Սասնա ծռերի պայքարի ավարտից հետո։ Հիմա նոր խորհուրդը արդեն իր առջև նոր խնդիրներ է դնում, դուք արդեն նշեցիք ինչ խնդիրներ, կա որոշակի էներգիա, կա կուտակված էներգիա, կա ժողովրդի ուրեմն կան սպասումներ, կա ժողովրդական ակտիվություն, և այդ ակտիվությունը կոնկրետ արդյունքի բերելու, պրոդուկտ ձևավորելու խնդիր կա, այսինքն այնպես պայքար տանել, որ ինչ-որ արդյունքներ արձանագրվեն։ Այստեղ է, որ կարող են մարդիկ սպասումներ ունենան, որ այդ արդյունքը շատ ավելի մեծ պետք է լինի, մի մասը մի գուցե մտածեն, որ շատ ավելի փոքր արդյունքների մասին պետք է խոսք լինի, կարծիքները կարող են տարբեր լինել, մի մասը կարող է մտածում է, որ այդ ակտիվությունը պետք է ուղղել, որպեսզի վարչախումբը տապալվի, կամ նոր քաղաքական իրավիճակ ստեղծվի, և այլ և այլ, իսկ մի մասը կարող է ընդամենը սա այդ ակտիվությունը ինչ-որ այլ հանգրվանի բերելու խնդիր դնի իր առաջ, այսինքն ամիսներ հետո կամ ինչ-որ մի ժամանակ հետո նոր ուրեմն
քաղաքական իրավիճակ փոխելու նոր գործընթացին ուղղորդի տանի, որպեսզի արդյունքը արձանագրվի արդեն շատ ավելի այլ բռնկման մեջ, այդպես ասեմ։ Պարոն Սարյան, ընտրություններին մերժելը Սասնածռերի հիմնադիր խորհրդան ընտրությունն ասված ընտրական համակարգի մեջ մտածը Սասնածռերի հիմնական այն գաղափարն է եղել, որն է նաև հիմնադիր խորհրդարանը։ Հիմա, երբ մտնում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները խոշոր քաղաքներում, Գյումրիում, Վանաձորում, հեռու չէ նաև 2017 թվականի խորհրդանական ընտրությունները, ինչ է կարծում այս դիսկուրս ընտրություններին մասնակցել, չմասնակցել, առհասարակ բոյկոտել հասարակության մոտ կա այդ ընկալումը, թե մենք ամեն դեպքում մնում ենք ընտրական այս ցիկլի մեջ։ Ես հենց այդ հարցով եմ խորհրդակցություններ ունենում եւ ունեցել նախկին խորհրդի կազմի անդամների հետ, նաեւ Ալեք Ենիգոմշյանի հետ։ Մենք շատ ծերտ կապը պահպանվում է եւ իմ խորհուրդը դա է եղել, որ այս խորհրդի, նոր ձևավորված խորհրդի գործունեությունը միա իր արդյունավետությունը կարող է տալ, երբ որ հենց այդ ձեր նշած խնդիրը իր առջև դնի։ Կա ռեժիմի օրակարգ, եւ այդ օրակարգը ուրեմն հետեւյալի մեջ է. Առաջիկա նախընտրական, մենք մտնում ենք նախընտրական փուլ ըստ վարչախմբի, եւ այդ նախընտրական փուլի միջոցով պետք է լեգիտիմություն ձեռք բերի Սերժ Սարգսյանը եւ իր վարչախումբը, ինչպես նաեւ իր վերարտադրությունը իրականացնի, կազմակերպի իր վերարտադրությունը։ Դա մի քանի ամսվա գործընթաց է լինելու։ Այս նոր խորհուրդը եւ ընդհանրապես այն էներգիան, որ կուտակվել է ժողովրդի եւ Սասնածռերի ի հայտ գալու հետ կապված, այս ամենը պետք է ուղղված լինի այդ ամենը տապալելու նշածս օրակարգը, վարչախմբի օրակարգը տապալելու վրա։ Եթե այս խնդիրը չի դրվելու իրենց առջև, շատ ավելի այլ ճանապարհով են ընթանալու, իմ կարծիքով դատապարտված է լինելու այդ ամենը։ Բայց ես որքան հասկացել եմ այդ բոլոր զրույցներից, այդ ընկալումը կա եւ հուսով եմ հենց այդ ճանապարհով կընթանա այս խորհրդի գործունեությունը, նաեւ ընդհանուր Սասնածռերի ի հայտ գալով ուրեմն առաջացած շարժման խնդիրը հենց դա կլինի, որպեսզի թույլ չտան վարչախմբին եւ վարչախմբին սպասարկող ուժերին, միավորներին, նաեւ ընդդիմադիր միավորներին իրականացնելու իրենց այդ ուրեմն հակապետական եւ հակա ժողովրդական գործունեությունը, ուրեմն լեգիտիմացնել եւս կրկին լեգիտիմացնելու համար գործող վարչախմբին եւ նրա վերարտադրությունը, այսինքն այդ ամբողջ ուրեմն օրակարգը դրան է ուղղված, այդ վերարտադրության գործ ռեժիմի վերարտադրության գործը կազմակերպելուն սա տապալելու համար պետք է միայն այսօր պայքար մղվի։ Եվ պարոն Սարյան, տեսեք, մի կողմից հիմնադիր խորհրդարանը Սասնածռերը մերժում են ընտրություններ հասկացությունը, մյուս կողմից Արայք Խանդանը առաջադրվել է Ծաղկահովիտ համայնքում իր հայրենի, Ալեք Ենիգոմշյանն էլ հորդորել է հանել թեկնածությունը, նշելով, որ մնում է օրակարգային ընտրությունները մերժելը։ Այս դիսկուրսը հասարակության մոտ, երբ դու մերժում ես, բայց մտնում ես արդյոք համակարգի մեջ, թե տակտիկական մարտավարական ինչ-որ գործունեություն կա։ Ոչ մի տակտիկական մարտավարական խնդիր չկա, կարծում եմ։ Ես կարծում եմ, որ այդ որոշումը համաձայնեցված չի եղել ուրեմն հիմնադիր խորհրդարանի, ուրեմն եւ նաեւ Սասնածռեր խմբի մյուս անդամների հետ։ Այդ որոշումը ըստ էության վարչախմբի կողմից կազմակերպված ուրեմն ներգործության արդյունքում է տեղի ունեցել, քանի որ բոլորս գիտենք, որ ոչ բոլորը այդքան քաղաքական խորը գիտելիքներ չեն կարող ունենալ հասկանալու համար նման գործընթացի վնասակարությունը, եւ կարող է թվալ առաջի հայացքից, որ համաձայնություն տալով համայնքում թեկնածությունը դնելու դա, եւ լոկալ ինչ որ մի փոքր հաղթանակ տանելով ընդհանուր պայքարի, ընդհանուր հաղթանակի կերտմանն ենք օգտակար լինում, բայց դա այդպես չի։ Իրականում մի փոքր միտեղ վարչախումբը մի փոքր հաղթանակի ինչ որ
ճանապարհ ուղի կածան բացելով իրականում ընդհանուր շարժման պարտության ուրեմն ուղին է գծում արդեն իսկ եւ սա է որ ոչ բոլորը չէ որ կարող են հասկանալ այդ քաղաքական այդ նրբությունները եւ դա է տեղի ունեցել այսինքն ակնհայտ էր որ տվյալ դիմումը Արայիկ Խանդոյանի իր ձեռքով գրված չէր դա ուրեմն հրապարակվեց այդ նամակը ֆոտո ուրեմն ֆոտոյի միջոցով հրապարակվեց եւ ակնհայտ էր որ իր անուն ազգանունը որ գրված էր իր ձեռքով եւ ստորագրությունը անհամապատասխան էր ընդհանուր դիմումի հետ այդ դիմումը գրվել է դրսում ես չգիտեմ փաստաբանի միջոցով թե փաստաբանին է տրվել եւ այլն ինքը փաստաբանել կարող է քաղաքական այդքան գիտելիքներ չունենա այդքան հոտառություն չունենա հասկանա որ դա ինչքան մեծ վտանգ է ներկայացնում ընդհանրապես դրական կերպարի մեջ դրական տենդենցի մեջ միտման մեջ է ներկայացվել եւ Արայիկ Խանդոյանը ըստ էության ստորագրել է այդ թուղթը կարծում եմ եւ դրա արդյունքում մի ամբողջ այդպես ասած ճաշ է եփվել բայց դա որևէ կապ չունի այն ընդհանուր ուրեմն կարգախոսի հետ ընդհանուր տեսլականի հետ որը հիմնադիր խորհրդարանը եւ նաեւ սասնածռեր խումբը իրենց գործնեության ընթացքում ապացուցել են որ ընտրական այս ռեժիմի խաղի մեջ մտնելով ընտրական գործընթացներին մասնակցելով մի գործընթաց որի կազմակերպիչը եւ ուրեմն վերահսկողը նույն վարչախումբն է, այդը հաղթանակի որևէ շանս հնարավոր չի։ Ուղղակի հնարավոր չի, բոլոր 25 տարի է մենք բոլորս այդ ամեն ինչը 20 տարի է կոնկրետ, որ կերծվում են ուրեմն բոլոր տեսակի ընտրությունները, հանրակվենները եւ բոլորս տեսել ենք։ Պայքարի միակ տարբերակը մնում է ապստամբությունը։ Ապստամբությունը չի միակ տարբերակը, բայց միակ տարբերակն է մերժելը ընտրական գործընթացները, որը ուրեմն կազմակերպում եւ վերահսկում է վարչախումբը։ Դրանք տարբեր բաներ են։ Երբ որ մենք մերժում ենք նման կարգի գործընթացները, դա չի նշանակում, որ միանշանակ ճանապարհ է դառնում, միակ ճանապարհ է դառնում ապստամբությունը, ոչ։ Բազում խաղաղ աննազանդության եւ վարչախմբի գծած գործընթացները տապալելու բազում ճանապարհներ կան, շատ։ Սասնածառերը գտան, որ իրեն ճանապարհներ այդ որը արդյուն կարող էր վերել, մեկ ուրիշները գտնում են, որ այլ ճանապարհներ կան եւ բայց պարզապես խնդիրը նաեւ որ ռեժիմի ճանապարով չընթանան։ Այն ինչ որ կատարվում է հիմա, այն ինչ որ փորձում են նորից վերաթարմացնել, վերստեղծել եւ այդ ճանապարով տանել, դա նույն ռեժիմի գծած ճանապարհն է, նախընտրական գործընթացներ, սահմանադրական ճանապարով, ինչպես իրենք են հայտարարում, ուրեմն տեղի ունենում ուրեմն ընտրական գործընթացներ, որի ժամանակ ձևավորվում է կառավարություն եւ այլն, այդտեղ կարող է գալ մասնակցել եւ երկրում իրավիճակ փոխել։ Այդպես իսկ դա արվում է վարչախումբը առաջի հերթին այսօր փորձում է անել ուրեմն անդիմադիր այսպես կոչված կուսակցությունների ձեռքով, որովհետեւ նրանք էլ իրենց շահագրգռվածություն ունեն, իրենց կոնկրետ մի քանի մանդատների խնդիր ունեն լուծելու։ Հիմա ինչպես այդ մանդատների խնդիրը լուծեն, ստիպված են այդ թեզերով շարժվել, բոլոր այն թեզերով, որը վարչախումբը շատ մեծ հաճույքով այսօր կասեր, պարզապես իրեն լսող չի լինի, բայց անդիմադիր կուսակցություններին կարող են լսել ինչ որ զանգվածներ, դրա համար էլ ասում է, որ այ զինված պայքարը դա այսպիսին էր, զենքը դա անթույլատրելի է, դրանից եզրահանգում են կատարում, որ այ քանի որ դա անթույլատրելի է, միակ ճանապարհը մնում է ընտրությունային մասնակցելը։ Ոչ, ընտրությունային մասնակցելը չի, ընտրությունային մասնակցելը դա այս երկիրը հերթական ավելի խորը ճգնաժամի մեջ բերելու, արտագաղթի տեմպերը շատացնելու, բնակչության թիվը պակասեցնելու, տնտեսությունը ավիրելու եւ ի վերջո պետականակորցան ճանապարհն է։